Մենք Բաղրամյան 24 հասցեում գտնվող Ակադեմիա ցուցասրահում ենք։ Մարտի 7-ից մինչև 19-ը այստեղ կներկայացվի նկարչուհի Նանա Արամյանի «Սև մանուշակագույն զրույցներ» անհատական ցուցահանդեսը։ Ներս մտնելուն պես պարզ դարձավ, որ խիստ չափազանցված է այն կարծիքը, թե մեր քաղաքում արվեստով այլևս չեն հետաքրքրվում։ Ներկայացված էմոցիոնալ համարձակ գործերը ոչ մեկին անտարբեր չթողեցին, և մարդաշատ այս սրահներում նկարչուհու առաջարկած գունավոր զրույցները սկիզբ առան ու ալիք-ալիք ծավալվեցին։ Անվանեցի այս ցուցահանդեսը «Սև մանուշակագույն զրույցներ», որովհետև շատ եմ կարևորում ընդհանրապես երկխոսության թեման, այն ինչ կարող է մարդկանց մեջ, այն երկխոսությունը, խոսակցությունը, որ կարող է մարդկանց մեջ տեղի ունենալ, և շատ կարևոր և հանգուցային ինչ-որ դեր ունենալ, այսինքն կարևորում եմ շփումը, կոմունիկացիան, և երբեմն կարողապատահին նույնիսկ ասենք նկարներումս էլ դա կա, որ պերսոնաժները կարող են իրար չտեսնել, իրարից անտեղյակ լինել, բայց միևնույնն է շատ ոնց որ կենսական մի կարևոր զրույց, խոսակցություն է տեղի ունենում։ Վտանգավոր հմայքով օժտված այս աշխատանքները դիտողին գունային հիպնոսի են ենթարկում, տեղափոխելով նրան քաոտիկ, անկառավարելի ու երանելի ազատ մի աշխարհ։ Եվ պատահական չէ, որ նկարչուհին ոչ թե զրույցի թեման, այլ հենց գույնն էր շեշտել։ Մանուշակագույնը որպես կրքի գույն, էմոցիոնալ և հոգևոր և ֆիզիկական կրքի գույն, այսինքն դա իմ համար ոնց որ սիմվոլ կարող է հանդիսանալ այն արարչական ուժի, որը դրդում է մեզ ընդհանրապես ինչ-որ սեր է արթնացնում կյանքի հանդեպ և դրդում է մեզ գործողության։ Սուրեալիզմ երևույթը հայկական նկարչության մեջ այսքան մաքուր տեսակով Նանա Արամյանի մոտ ամենաարտահայտիչն է, ուրեմն, ու ես ուրախ եմ կոնցեպտիա այսպիսի մաքուր ցուցահանդես տեսնել։ Նկարչուհին, նկարիչը կարողացել է պահել ամենակարևորը, և ոչ մի էկլեկտիզմ, ոչ մի ոճերի խառնաշփոթ այստեղ չկա, ու բավականին արդեն վարպետություն, բավականին արդեն իմացություն։ Երբ որ ցուցահանդես են գնում, կարևորը, երբ որ հեղինակը ինքը գիտի ինքը ինչով է զբաղված, թե չէ, այս սա այդ դեպքն է, որ հեղինակը գիտի ինքը ինչով է զբաղված։ Սյուրեալիստներն իրական ազատության գոտի են համարում մանկությունը, երազն ու ինտուիցիան։ Տվյալ դեպքում այն ամենը, ինչ տեսնում եք նկարներում, ավելացրած իհարկե խաղը, որն իր հետ ազատության բոլորովին նոր որակ է բերում։ Ինչն է միշտ ընդգծում Նանայի արվեստում, որ ինքը շատ պայծառ է ու շատ կանացի է, ու ես ուզում եմ, որ անպայման մենք տարանջատենք կանացի և ֆեմինիստական արվեստը, որտեղ դրանք ուղղակի ուղիղ հակասական բաներ են, և շատ ժամանակ ընկալվել է, որ կանացի արվեստ, կնոջ արվեստը, ոչ թե կանացի, հա, դա կամ խիստ դեկորատիվ ինչ-որ մի բան պետք է իրանից ներկայացնել, կամ խիստ ֆեմինիստական։ Ես ուզում եմ հատկապես նշել, որ Նանայի արվեստը շատ կոնցեպտուալ է ամեն դեպքում, ինչքան է նա գեղագիտական է հատկապես, հա, և գրավում է դիտողի, նախ և առաջ գրավում է իր կոնցեպցիայով, ինչպես նաև գույներով, կոմպոզիցիոն ստրուկտուրայով, սա նաև անալիտիկ արվեստ է, ոչ թե ուղղակի գեղեցիկ, դեկորատիվ կամ ինչ-որ տենց դիզայներական, ինչ-որ տենց մի բան, որը որ ուղղակի որպես կարծրատիպ մեր մեջ նստած է։ Նանայի արվեստում մենք տեսնում ենք շատ սյուրեալիզմին բնորոշ տարեր, կամ նեոսյուրեալիզմին կարող ենք արդեն այդպես կոչել, եթե մենք ժամանակին համընթաց ենք գնում, բայց այդպես կարելի է կոչել ուղղակի իր երազային պատկերների, ենթագիտակցական պատկերների հիման վրա, բայց մյուս կողմից նորից կա ինչ-որ հակասական մի բան, որը իրան զատում է այդ նեոսյուրեալիզմից, և դրա համար պետք չի իրան դնել այդ իզմի մեջ, հա, ոնց որ, դա այն է, որ նա շատ մարդամոտ է։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև մարտի 19-ը, այսինքն մեր սյուժեն դիտելուց հետո դեռ հնարավորություն կա այցելելու Ակադեմիա ցուցասրահ և Սև մանուշակագույն զրույցների զրուցակիցը լինել։